Երևանի կրթական հաստատություններից մեկում ուսուցիչը սեռական ոտնցուցություններ է կատարել մի քանի աշակերտի նկատմամբ. 2019 թվականի հունիս ամսին Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից մեկը ահազանգում է ոստիկանություն, որով հաղորդում է տալիս անչափահաս դստեր նկատմամբ սեռական ոտնցուցություններ կատարելու վերաբերյալ. Ահազանգ հնչեցնողն անչափահասի հայրն էր, իսկ սեքսուալ գործողություններ կատարողը ուսուցիչն ով Երևանի կրթական հաստատություններից մեկում դասավանդում էր ռուսաց լեզու. Նկատենք, դասավանդում էր, քանի որ նա այլևս դպրոցում չի աշխատում։ Ուսուցիչն արդեն ազատվել է աշխատանքից և սույն գործի քննությունն ընդունվել քնչական կոմիտեի Շենգավիթ վարչական շրջանի քնչական բաժին, որտեղ իրականացված նախաքննությամբ բացահայտվել է նմանատիպ հանցագործության ևս երկու դեպք։ Քրեական գործի նախաքննությունն ավարտվել է, իսկ մեղադրական եզրակացությունն ուղարկվել դատարան։ Ուսուցչին մեղադրանք է առաջադրվել 3 դրվագի համար։ Սույն քրեական գործի շրջանակներում մեղադրանք է առաջադրվել մի անձի, ով ազգությամբ հայ է, Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության քաղաքացի, ամուսնացած է, թոշակառու, ունի ռուսաց լեզվի մասնագետի որակավորման փայլուն գիտելիքներ, հետևաբար նրան է վստահվել արտաժամյա պարապմունքները և երեխաների հետ տարվող աշխատանքները, սակայն ինչպես պարզվել է նախաքննությամբ, ուսուցիչը, ով տարիների հարուստ փորձ ունի, չարաշահել է իր հանդեպ ցուցաբերած վստահությունը և դրսևորել անպարտ կեշտ պահվածք անչափահասների նկատմամբ, դեպքը, որի մասին հազանգել է ծնողներից մեկը, տեղի է ունեցել 2019 թվականի ապրիլ ամսին Երևան քաղաքում արտաժամյա պարապմունքներից մեկի ժամանակ։ Հաղորդում է տվել ԳՄ-ն այն մասին, որ Շենգավիթ վարչական շրջանի մասնավոր հանրակրթարաններից մեկում իր անչափահաս դստեր, 12-ամյա անչափահաս դստեր նկատմամբ ռուսաց լեզվի ուսուցիչը օլիմպիական պարապմունքների ընթացքում կատարել է անառակաբարո գործողություններ։ Փաստի արդիվ ոստիկանության Շենգավիթի բաժնում նախապատրաստվել են նյութեր։ Արդեն հարուցված քրեական գործի շրջանակներում պարզվել և հիմնավորվել է, որ հիշյալ ուսուցիչը նախկինում ևս կատարել է նմանատիպ մի քանի առարկներ։ Ցելը 25 տարվա մանկավարժական փորձառություն բնութագրվել է դրական և ընդունվելով որպես ուսուցիչ ստանձնել է նշված հանրակրթական մասնավոր վարժարանում սովորող աշակերտների դաստիարակության ստեղծագործական ունակությունների բարելավման պարտականությունները։ Ստանձնելով օլիմպիադաների արտաժամյա պարապմունքների աշխատանքները, դասի ընթացքում էլ սեքսուալ բնույթի գործողություններ է թույլ տվել հատկապես աղջիկների նկատմամբ։ 2019 թվականի ապրիլ ամսին ժամը 11:00-ից 16:00 անկած ժամանակահատվածում ռուսաց լեզվի օլիմպիական պարապմունքների ընթացքում նստելով անչափահաս ուժողի կողքը քերականություն բացատրելու ընթացքում անառողջ սեռական հետաքրքրություն առաջացնելու նպատակով անպարկեշտ ձևով կպել է վերջինիս կրծքին, մի ձեռքով տետրի մեջ գրառում է կատարել, ցախ ձեռքը դրել է անչափահաս ուժողի ուսին, որից հետո ձեռքը իջեցնելով հպվել է նրա կրծքին։ Անչափահասին դուրս չի եկել վարքագիծը, վերջինս իր ժեստերով ցույց է դրել, որից հետո այլևս չի մասնակցել ռուսերենի օլիմպիական պարապմունքներին, մեկնաբանելով, որ ինքը ցանկանում է մասնակցել մեկ այլ մաթեմատիկայի պարապմունքների։ Նախաքնությամբ պարզվել և հիմնավորվել է, որ ուսուցչի նման գործողությունների ստուժել են մի քանի աշակերտներ։ Առաջելով ծնողներից, ինչպես նաև դասարանցիներից և ուսուցիչներից դեպքի մասին չի բարձրաձայնել, սակայն մոտ 2 ամիս անց զրույց ունենալով դասարանցիներից մեկի հետ վերջինիս պատմել է դեպքի հանգամանքների մասին, ով հորդորել է նրան պատմել ծնողներին։ Անչափահաս ուժողը ծնողներին տեղյակ պահելով վերնշված դեպքի մասին, ծնողները որոշել են դիմել ոստիկանության Շենգավիթի բաժին։ 3 դեպք, 3 տարբեր անձանց հետ և գրեթե նույն ձեռագրով և նույն սցենարով։ Պարապմունքների ժամանակ, երբ ուսուցիչը մենակ է եղել աշակերտների հետ, սխալները ուղղելու, ձեռագրերի վերաբերյալ դիտողություններ անելու կամ այլ տարբեր պատճառաբանություններով մոտեցել է աշակերտներին, հպվել նրանց, ձեռքերը գցել ուսերին, ոտքերին, որից հետո շատ նրբանկատ մտցրել է նաև հագուստի տակ, շոյելով անչափահասների կրծքերը, ազդրերը և մարմնի տարբեր հատվածներ։ Աշակերտները սկզբում դրանք վերագրել են հոգատարության, իսկ հետագայում հասկացել, որ նման գործողությունները ընդհանրապես հոգատարության հետ կապ չունեն։ Որևէ կասկած չեն ունեցել, որ իրենց նկատմամբ կատարվում է սեռական ոտնձգություն։ Ուստի չեն բարձրաձայնել և ոստիկանություն կամ որևէ իրավապահել մարմին դեպքի վերաբերյալ հաղորդում չեն տվել։ Առաջադրված մեղադրանքում իրեն մեղավոր չի ճանաչել և ցուցմունք է տվել այն մասին, որ ինքը ընդամենը դիտողություն է արել աշակերտներին, ձեռքով կպել է ոտքին, որպեսզի վերջինս ոտքը ոտքից իջեցնի ներքև, խաչված ոտքերով չնստի դասի ժամերին, հայտնել է, որ ինքը
ձերքով չի կպել աղջիկների կրծքերին, այլ ընդամենը ուսին է կպել, որպեսզի վերջինիս խրախուսի կամ սաստի դասի ընթացքում։ Մեղադրանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 142-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետի հատկանիշներով 3 դրվագի համար։ Իրականացված նախաքնությամբ կատարվել են մի շարք քնչական եւ դատավարական գործողություններ, այդ թվում վկաների հարցաքննություններ եւ խոզարկություններ։ Հարցաքնվել են ինչպես տուժողները, այնպես էլ նրանց ծնողները եւ ականատես վկաներ, ովքեր իրենց ցուցմունքները պնդել են նաեւ առերես հարցաքննությունների ժամանակ։ Խոզարկությամբ ուսուցչի տանից հայտնաբերվել եւ ազգրավվել է ազնական օգտագործման համար նախատեսված համակարգիչը, որի զննությամբ եւս մեկ անգամ փաստվել եւ ապացուցվել է վերջինիս տարօրինակ սեռական հակումները, հատկապես անչափահասների նկատմամբ։ Չմարկա եղել պորնոգրաֆիական բնույթի տեսագրություններ, լուսանկարներ, որոնք եւս փաստում են այն հանգամանքը, որ վերջինս հետաքրքրություն է ունեցել անչափահասների նկատմամբ։ Սույն գործի նախաքնությունը ավարտվել է եւ փոխանցվել դատարան, որին հետեւողական կլինենք մեր հաջորդ թողարկումների ընթացքում։